Վարդան Ամիրյան, աճպարար, Հայ աճպարարների միության հիմնադիր նախագահ։ Որպես մենակատար աճպարար, հայ աճպարարական արվեստը ներկայացրել է աշխարհի շուրջ 32 երկրում, հյուրախաղերով հանդես գալով տարբեր երկրներում, Հայաստանի մարզերում և գյուղերում։ Մասնակցել է աճպարարների տարբեր մրցույթների, արժանանալով հատուկ մրցանակների, ինչպիսիք են 1988 թվականին Մինվոդիի աճպարարների համամիութենական մրցույթում ստացած առաջին տեղը և Մոգության արքա կոչումը։ Նույն մրցույթում մանիպուլյացիա ժանրում արժանացել է առաջին հորիզոնականին։ 1990 թվականին Մոսկվա քաղաքում միջազգային մրցույթում ընդհանուր մոգության անվանակարգում արժանացել է Միստր Մոգի բարձրագույն կոչմանը, զբաղեցնելով երրորդ պատվավոր հորիզոնականը, և հատուկ մրցանակ է ստացել էթնիկ աճպարարական ժանրում հեղինակային համար ներկայացնելու համար։ Հանդիսացել է հեռուստահաղորդման հեղինակ, «Մեծ հրաշքների փոքր գաղտնիքները», հանդես եկել տարբեր նախագծերում, «6-րդ զգայարան» որպես ժյուրիի հիպնոլոգ, «Շաբաթ երեկո», «Հրաշալի գիշերներ» և այլն։ Ավարտել է Լենինգրադի, ինչպես նաև Երևանի էստրադային արվեստի բարձրագույն արվեստանոցը և ստացել էստրադային արտիստի որակավորում։ Հանդիսանում է Միջազգային մոգերի ընկերության Ռուսաստանի մոգության ակադեմիայի անդամ, տիրապետում է հիպնոսի գաղտնիքներին, աճպարարական թատերական ներկայացումների բեմադրող կատարող, իլյուզիոնիստը, մոգության երեկո, ծաղրածուն և աճպարարը։ Վարդան Ամիրյանը աճպարարական արվեստը Հայաստանում զարգացնելու, գեղարվեստական արժեքների ստեղծման և տարածման, տարիների ներդրած անմնացորդ ավանդի համար պարգևատրվում է Unique Award հատուկ մրցանակով։ Ծափահարենք շատ բարձր մեր մասնակիցների։ Ձեզ նույնպես շնորհակալ ենք հայտնում, որովհետև ձեզ էլ ենք հետևում միշտ աջ ձեռքը մեր Վարդանի ու գեղեցիկ շոուներով իհարկե։ Այս ծափերը ձերն են, Վարդան ջան։